Պատարը դասավ, ես փորձեմ հնարավես քաշ գնել, բայց իմ ամեն ինչ պատարը դասավ, հիմա Արեքս Սունյանը դժվար դեպի Պատարը դատա, ես անգամ արդեն քերական դատավարության ուղեց գրքից, ոչ թե ես ասում ոչ թե ուղեցույցից Շատ պարզ է ինչ է հրապարակել, ու դատանը թույլ է տալիս, այո Այսինքն թույլ է տալիս, այո Եվ պաշտպանի եւ մեղադրյալ, եթե մեղադրյալը ցանկություն ունի բացման խոսքով ինչ-որ բան ասի, թույլ եմ տալիս Ընդ որում ոչ միայն հիմա եմ թույլ տալիս, բոլոր նիստերով թույլ եմ տալիս, չզրկելով մեղադրյալին բացման խոսքից հանդես գալ Այն ամենայնիվ, որ քրեական դատական օրենքի դիրքը ուղղակի սահմանումը առանց որ պաշտպանը մեղադրյալը չպետք է ելույթ ունենա բացման խոսքով այն պայմաններով, որ ունի պաշտպան Այո Եթե մեղադյալը չպետք է, դա իր իրավունքն է, կարող է չունենա, եթե մեղադյալը վերակենում ասպես բացման խոսք ունեմ, դատանը չի զրկում մեղադյալին լսելու իր բացման խոսքը, եթե նույնիսկ ունի պաշտպան, խնդրեմ ասում։ Լավ, մի քիչ բացառով, այլ ցանկությունները անցնեմ իմ ասացի նախորդ ասացի չի ասել։ Ես չունեմ ուղղակի խոսքից, բայց ես տեսնում եմ, դրա համար ես արդեն 5 տարի հետապնդում եմ պատվաշան դատարան, բայց այնուամենայնիվ շարունակել եմ ու շարունակելու եմ խոսել։ Ուրեմն ես մասում, պատվաշան դատարան, նայեք, ես շատ քաշ երկու կորպորատիվ օրինակի վրա եմ բերում, էլի։ Ուրեմն եթե այդ գործը իմ հետ վերցնեք, դա խուլիգանություն է, ասենք օրինակ, որևէ ձևով, հա, օքեյ, դա արվել է որպես խուլիգանություն, անկարվել պետական արմենիայի կողմից եւ այլն եւ այլն։ Խուլիգանության մնացած դեպքեր, օրինակ, երբ որ դու փողոցում քփուլ ես տալիս, կռիվ ես անում, բոլորը գիտեն, չէ՞, որ դա խուլիգանություն է։ Ինչից գիտեն, որ դա խուլիգանություն է։ Քանի որ դա իրավագիտական պրակտիկա, այսինքն մարդը գիտի, գրած չի, մենակ դες չոր գրած այդ անդրեսի, դասում։ Ուրեմն մեր պարագայում, սա ուղղակի, ուղղակի մեր համար այս ամեն ինչը մեր համար է հորինվել, որ սա արդեն հարցակազմում պատմական։ Ինչի՞, որովհետև միջև էլ չի եղել պատվաշան դատարան նման բան, որ օրինակի համար մարդը մեջը գործունեության համար հայոյի եւ արժանանա օրինակի համար նման վերաբերմունք, երբ որ ամիսը տենա նստի դրա համար։ Հա՞։ Եվ ոչ թե դա չի եղել, այլև այն պարագայում, որ մեր նկատմամբ եղել, հա՞, մեր դեմ այվես մեզ հայոյով բազմատիվ այնած կողմնակից մարդիկ, իրաց որովհետև նկատի ունեմ այս տեսակներով ասում են լավ է կարե դրանց փակել եք շուտ պիտի փակեք մեր վարչապետին քրվում են եւ այլն եւ այլն մեզ հայոյում են ոչ այսօր ու իրացում նկատի ունեն մեղադրող կողմը մեղադրողներին նույնը շատ լավ է այնպես օրինակ չբերի շատ լավ է հաջորդ անգամ դատական ծառայություններին ովքեր որ այս ամեն ինչը ուրախացրել են ովքեր սա համարել հանցագործություն մեզ հայոյում են նույն ձևս ու դա հասանելի է նույն տեղում որտեղ մեր համար դա օգտակարված օրը Այսպես ավոշ թե այնտեղ չի եղել, հա? Այլև դրանից հետո չի եղել։ Մեզանից հետո միջև այսօր պատվաշան դատարան YouTube սոցիալական ցանցում, ես որևէ մեկի վրա ոչ մի բան ես դա չեմ համարում հանցագործություն, բայց ասում եմ։ Մեր արածից ավելի շատ դիտելիություն ունեցող բազմաթիվ հանրային գործիչներ կիրառում են հայոյի անկը, ավելի սերական բնույթի հայոյի անկը, որևէ մեկի նկատմամբ, ոչ օրս խուլիգանության հատկանիշներով չի հարուցվել քրեական գործ։ Եվ շարունակումը չհարուցվի։ Սա մենակ հանցագործություն է մեր համար։ Ես ասեցի, առաջինը բանանը, որը կրում է բացառապես պարժիչ բնույթ։ Մեր խոսքը քաղաքը նրանցելու բնույթ է, կրում որը ոչ որ շատով հանրապարտական է ստացվել։ Եվ երկրորդը, եթե անգամ սա լիներ, օրինակ, այ մեղադրանքում ես միջև է սանուցը կարդում եմ, դա չի հասկանում։ Ինձ վերաբերվում է հայոյաններ, որոնք ես երբեք չեմ տվել պատվաշան դատարան, այդ մեղադրանքի մեջ։ Վերաբերվում է Ալեքսանդր Սունյանն ասել է, էս չեմ տվել ինձ Այսինքն անգամ մեղադրանքն է ցարակ են բան արած, որտեղ ես հաշվել եմ ես քանի հարյուրանք եմ տվել։ Իդեպ մեղադրող մեղադրանքի կողմը արեց մի բան, հարյուրանք արտած։ Ինչի ես կարդացել եմ, մեղադրանքում դա իր վրա դրված է որպես հարյուր, ես ուրիշի հարյուրանք կարդացել եմ, մեկնաբանություն որպես այս, մի բան արեց նորմալի մեղադրող։ Եվ դա ի դեպքում հանցագործությունը ու երկու ամիս նստելու ենթակա։ Այս մարդկանց դեպքում նորմալ բան, բայց ոչ ուրիշը, անգամ եթե տես ա Ես այդ հայրենիքին դեմ չեմ եթե։ Ամբողջությամբ կիսում եմ իմ մեր եթերում ընչած բոլոր կարծիքները, որոնց համար ես հիմա դարձա։ Հիմա եմ կրկնել, բայց ես դա չեմ ասել պատմում։ Իսկ ինձ մեր առաջադրված մեղադրանքում ասված եմ բարտայությունը, որոնք ես չեմ ցինու գիրառել։ Գիրառում եմ, բայց չեմ ցինու բոլոր դիտերի մայիսի արտահայտությունը այդ համատեքստում որոնք են։ Դրանք չկան եւ չեն եղել, բայց մեղադրանքի կողմը ներկայացնող Ալեքսանդրը ասել է սա ասած, ես կամ բան Եհագիդը վերջ-վերջ շատ որպես վերջաբան դիտակցություն, այս ամեն ինչը իմ նկատմամբ
իրականացվող քաղաքական հետապնդման հերթական առարկան ավելի բարձր դոզավորման, քանի որ արդեն հասել է քաղաքի, եւ արվումը բացառապես մեկ բանի համար, որպես զինք, իմ ազատ խոսքը հնարավորինս սահմանափակվի եւ իմ նման շատ մարդիկ, ովքեր պատրաստ են քննադատել այս իշխանությանը, վախենան քննադատել, որ չայտնվեն այս մասին առիջով։ Եվ սա ես անվանում խոսքի ազատության ուղի բռնի բռնի մեթոդներով տապանման փորձ։ Շնորհակալություն։